Ճիշտնասած, այսպիսի մի հաղորդման պակասը մենք զգում էինք, եւ տևական ժամանակ Ֆորտունա հեռուստաընկերության ղեկավարների ստեղծագործական խմբի հետ մտմտում էինք ձևաչափը մեր եւ ձեր հանդիպման, հարգելի հեռուստադիտող, եւ վերջապես մենք կարծեք թե կտանք, բարբերաբար կհանդիպենք, կզորուցենք այն ամենի մասին, ինչը ուզում է մեզ, ինչը ուզում է հանրությանը, լորեսուն, այն ամենի մասին, ինչը խոչընդոտում է մեզ, այն ամենքի մասին, ովքեր խանգարում են մեզ, վերջապես, ինչպես ժողովուրդն ասում, մեր ցավու դարդերից կխոսենք, մեր հոգսերից, նպատակաուղված այն բանին, թե ինչպես անենք, որպեսզի մեր կյանքը էլ ավելի բարելավվի, էլ ավելի հարմարավետ ապրենք։ Եվ չնայած այն բանին, որ մեր հաղորդումը, մեր հանդիպումները բոլորովին էլ նվիրված չեն լինելու, այսպես ասած, օրացույցային օրերի, տարեդարձների եւ այլն, բայց մեր այս առաջին հանդիպման ժամանակ ես չկարողացա անտարբեր անցնել երեք հետաքրքիր տարեդարձերի կողքով, որոնք այս կամ այն չափով աներևույթ կապ ունեն իրար հետ։ Առաջինը դա մեր հրաշալի հայրենակից հանճարեղ արձակագիր Հրանտ Մատեոսյանի ծննդյան օրն է, որ այսօր է, շնորհավորենք նրան, նրա հոգուն եւ մեր բոլոր ընթերցողներին, 81 տարի առաջ Ահնիզոր գյուղում ծնվել է Հրանտ Մատեոսյանը։ Մարդ, որ գրականությանը նոր շունչ բերեց, հայ արձակը դարձրեց միջազգային, հանրային, համաշխարային մեծ մակարդակ ունեցող հարթակի զարդ, եթե կարելի այսպես պատկերավոր ասել։ Հետաքրքիրն այն է, որ այսօր նաև շատ մեզ համար հոգեհարազատ մեկ ուրիշ տարեդարձի օր է, 28 տարի առաջ, 1988 թվականի փետրվարի 12-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ ժողովրդական առաջին ցույցը լղիմը Հայաստանին վերամիավորելու պահանջով։ Պաստորեն դա այն մեկնարկն էր, որ մենք, մեր ժողովուրդը սկիզբ դրեց իր անկախության, դեպի անկախություն գնալու ճանապարհին։ Այդ ցույցը լայն արձագանք գտավ ամբողջ աշխարհում եւ առաջին հերթին իհարկե ողջ աշխարհի հայության հոգիներում։ Եվ դրանից հետո մենք շատ լավ հիշում ենք, թե 28 տարի անցել, որ այդ ցույցից հետո ամբողջ ժողովուրդը ոտքի կանգնեց վերամիավորելու իր պատմական հայրենիքի երկու հատվածները։ Խոսեցի անկախության մասին, մեր հզոր նվաճման մասին, եւ չեմ կարող դարձյալ հիշելով Հրանտ Մատեոսյանին չասել, որ իդեմս նրա եւ իդեմս մեր մյուս մտավորականների, գրողների, նկարիչների, գիտնականների, բոլորի մենք կարծեք այդ անկախության ծարավն ունենք, եւ հատկապես մտավորականությունը իր վերաբերմունքն արտահայտեց վերջապես իրականացված տեսնելու այն տեսլականը, որ մենք դարերով պահպանել էինք մեր հոգու մեջ։ Ահա թե ինչ էր գրում այդ օրերին Հրանտ Մատեոսյանը. «Անկախությունը հանրապետություն ընկած պատուհաշ չէ, որ ամենքիս ու ամեն ինչ տակնու վրա էր, եւ հայոց աշխարհով անցնող փրկի չէ, որ փեշերից կախվելով խնդրեինք չանցնել, կուրկ դարձնեինք ու պաղատանքից ընկնեինք»։ Անկախությունը հանրապետության բոլոր ուստրերի ու դուստրերի ամենօրյա, ամեն ժամյա համարիր ճորտական աշխատանքն է, հենց որն էլ մեզ բոլորիս տեր կկարգի միմյանց ու այս երկրին, որն արդեն ոչ ոքի չենք զիջի։ Ահա այսպիսի հրաշք խոսքեր ասաց Հրանտ Մատեոսյանը, և մենք միահամուր և ուրախ ենք այսօր, հպարտ ենք, որ ազգովի այո ասացինք անկախությանը, սակայն անցել է 28 տարի այդ օրերից, անկախ ենք, ինքնիշխան ենք, ունենք ազգային պետականություն, դրանք մեր հպարտությունն են, արդյոք մենք կարողացանք այդ անցած տասնամյակներում պահպանել այն արժանապատվությունը, պահպանել այս անկախության հեղինակությունը, կարողացանք արդյոք կայունացնել մեր պետությունը այն չափով, որ չափով որ մենք առաջին օրերին ձեզ հետ միասին, հարգելի բարեկամներ, երազում ենք։ Գուցե թե հարցս հռետորական է,
Սակայն որ եթե մենք իմիտ բերենք դարձյալ 28 տարվա առաջվա այդ ցույցերը, հիշում եք թե մեր ժողովուրդը ինչպիսի կարգապահությամբ էր այդ ցույցերը իրականացնում։ Վանկարկելով միացում բառը, մարդիկ շուրջ 1 միլիոն մարդ անցնելով փողոցներով հիվանդանոցների մոտ փաստորեն անաղմուկ էին անցնում։ Իսկ եթե որ խորհրդային բանակը զորք մտցրեց Երևան, տանկեր հայտնվեցին մեր փողոցներում, մեր հայ կանակ եւ աղջիկները ծաղիկներ էին նվիրում ռուս զինվորներին։ Սա մի մեծ դաս էր, որովհետեւ մենք ունեինք տեսլական, մենք ունեինք երազանք, մենք գիտենք ինչ ենք անում։ Ցավոք այսօր մեզնից շատ շատերը հուսալքված են, մեզնից շատ շատերը ինչ որտեղ նույնիսկ արդեն սկսել են այլ կերպ վերաբերել այդ աստվածատուր, առաջատու հարցին, անկախությանը։ Կարծեք թե սկսում են կարոտել նախկին վարչահրամայական երկրի իրենց կյանքը։ Կարծեք թե կարոտում են։ Ինչու է այդպես, ի վերջո։ Ես ինքս էլ անկախության ջատակովը լինելով եւ կմնանք այդպես, ինչպես ես, այնպես էլ բոլորս, թե մտավորականները, թե հասարակ մարդիկ, ինչպես ասում են, այնուամենայնիվ, ունենք մեր դժգոհությունները, որովհետև ինչպես Հրանտ Մաթեոսյանն էր ասում ուսերի եւ դուսերի մասին, թե նրանք պետք է անգամ ճորտական աշխատանք կատարեն, այսօր այդ ուսերն ու դուսերը անգամ ճորտական աշխատանքի փնտրտուքի մեջ լինելով չեն գտնում այդ աշխատանքը։ Այդ ուսերն ու դուսերը սկսել են արտագաղթի ուղին բռնել։ Դա մեծ ողբերգություն է մեզ համար։ Ես ասացի, որ երրորդ տարեդարձը կա։ Ես ուզում եմ հիշել այդ երրորդ տարեդարձն եմ ասել, որ ինչ որտեղ անրևույթ կերպով նաև առնչվում է այսօրվա մեր զրույցի թեմային։ Պարզվում է, որ այսօր հայտնի բնակետ Դարվինի ծննդյան օրն է նաև 207-րդ ամյակը։ Հիմա կհարցնեք, ինչ կապ ունի Դարվինը մեր անկախության, Հրանտ Մաթեոսյանի հետ, այդ տարեդարձերի հետ, ինչ կապ ունի։ Իսկ ես ասում եմ, որ այնուամենայնիվ կա այդ աներևույթ կապը, քանզի Դարվինը մեր մտապատկերում մնացել է այն տեսությամբ, թե իբրև թե մարդն առաջացել է կապկից։ Այսօր դիտելով մեր այսօրվա հասարակական կյանքը, դիտելով մեր իրողությունը, ակամա ես հիշում եմ Հակոբ Պարոնյանի խոսքերը, թե առաջ պորալով ետ կգնանք, որովհետև մենք հարկամանց արդեն հասնում ենք միջնադարին, եւ եթե այսպես ետ գնալու լինենք, եւ եթե Դարվինն անգամ ճիշտ էր իր այդ տեսության մեջ, որի համար ես իհարկե կասկածում եմ, որի ճշմարտությունը մեզ կասկածանքով եմ վերաբերում, այնուամենայնիվ կարող է իսկապես անգամ ետ գնանք, որ պարզվի, որ Դարվինը ճիշտ էր ասում։ Քանզի կան հարցեր, որոնք բանականությունից կարծեք թե դուրս են գնում։ Արտագաղթը, կաշառակերությունը, կոռուպցիան առաջը մնում է մեր համար մեկ խնդիրը։ Իդեպ ասեմ, որ կաշառքը հայկական բառ չէ, դա եբրայերեն բառ է, եւ կոռուպցիան է լատիներեն բառ է, բայց դա դեռ չի նշանակում, թե հայերս չեն ունեցել այդ երևույթը մեր մեջ, եւ կոռուպցիայի հասկացողությունն ի վերջո հասարակ քաղաքացիների չի վերաբերում, բոլոր տեսակի բառարաններում, բոլոր տեսակի բացատրություններում պարզորեն ասվում է, որ կոռուպցիան այնուամենայնիվ պաշտոնական դիրքը չարաշահելու, շահավիտորեն օգտագործելու մեջ է կայանում։ Ահա անցած տարի ինչ որոշեց ՄԱԿ-ը, ինչպիսի ՄԱԿ-ի 13-րդ կոնգրեսը ինչպիսի ձևակերպում տվեց կոռուպցիային։ Զարգացման եւ հավասարության գլխավոր արգելակը կոռուպցիան է, որը կազմալուծում է հաստատություններն ու նպաստում անկախությունը։ Մոլեգնող կոռուպցիան վանում է օտարերկրյա ներդրումները, իսկ այդ պայմաններում գործարարությունը չի կարող բարգեւաճել, ինչը հանգեցնում է տնտեսական զարգացման գրեթե բացակայության։ Հարգելի բարեկամներ, բանն այն է, որ այս կոռուպցիա երևույթը, որը մեզանում կա, ասում են ընդդիմադիրները, դիմությունը չի շխտում, լրագրողներն ասում են, եւ ընդամենը 5 օր առաջ հաստորեն փետրվարի 5-ին, 7 օր առաջ ներողություն, մեր կառավարությունում հուշագիր, համաձայնագիր ստորագրվեց ԱՄՆ-ի, ուրեմն
զարգացման գործակալության եւ մեր կառավարության միջեւ, որով 806,000 ամերիկյան դոլար պարզվեց տրամադրվում է կոռուպցիայի դեմ պայքարին համար։ Դա կլինի քարոշցություն, դա կլինեն միջոցառումներ, ես չգիտեմ։ Ահա այդ 806,390 դոլարի 749,110 դոլարը տալիս է Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Հիմա նայեք, հետաքրքիր մի բան, փաստորեն Ամերիկան, ով ժողովուրդը կասեր 1 դոլարի համար գնդակ է գցում, որտեղ փողն ամեն ինչ է, որտեղ մրցակցությունը միմյան փողի համար է, այդքան հսկայական գումար է տալիս Հայաստանի Հանրապետությանը կառավարությանը կոռուպցիայի դեմ պայքարելու համար։ Անկեղծ ասած, ես մի քիչ չեմ հասկանում, ի վերջո մենք ուզում ենք կոռուպցիա չլինի, ու այդ կոռուպցիան մեր դեմ դուրս է գալիս, կարելի է չէ՞ մտախիլանել, կարող ենք չէ՞ այդ գումարները նույնիսկ առանց վերցնելու մեկ ու մեկ վերջ դնել այդ ամեն ինչին։ Իհարկե, սա այն թեման է, որ ինչքան խոսենք խոսվի, ես այնուամենայնիվ ուզում եմ անդրադառնալ առաջին տարեդարձին, Հրանտ Մաթեոսյանին և մասնավորապես նրա «Մենք ենք մեր սարերը» ֆիլմին, որը նկարահանվեց շուրջ կես դար առաջ, 1969 թվականին, այսինքն 47 տարի են տաբեն անցել։ Հիշում եք այնտեղ վերջին էպիզոդը, երբ որ 5 գյուղացիներ և միլիցիայի լեյտենանտը ոչխարի հոտը քշում են դեպի քաղաք։ Եվ ահա հարևան սարի կատարից, հարևան գյուղի սարվորները ձայն են տալի նրանց, հրավիրում են հացի, սրանք ասում են, չէ, մենք շտապում ենք, տեղ ունենք գնալու, դատարան են կանչել։ Եվ հարցին, թե ինչի համար սարվորները սկսում են գոռալ, գողություն են կարել, նրանց է միանում նաև միլիցիայի լեյտենանտը, նա օրենքի պաշտպանն է, ով մարդկանց իչքի, կյանքի երաշխավորն է, նա էլ նրանց հետ գոռում է, գողություն են կարել։ Հիմա, ակամա մտածում եմ, եթե այսօր նկարահանեին այդ էպիզոդը, գողություն ենք արել գոռացողների այդ 6 հոգուց, քանիսը կլինեին հասարակ գյուղացի և քանիսը օրենքի մարդիկ։ Մտածեք ինքներդ։